Այսինքն ինչ մեգադրան քի առաջադրել Հայաստանի Հանրապետության քրեական գրքի 31 օթվացի առաջին մասով ապահովագրության ծրագրված դրույթը չորանալու մասին։ Բան Օթանեսյան, ամեն դեպքում մեգադրան քի առաջադրվել ձեր պաշտպանյալը ընդունում է այս մեգադրանքը չի ընդունում։ Ոչ, մեգադրանը իր մեգավոր չի ճանաչում։ 133 օթվացով մեգադրանքի երկրորդ մասով մեգավոր չի ճանաչում։ Այս պաշտպանության բազատը արձակվել։ Հետագա գործողությունը կշարունակվեն, բայց ինչպես ես կանխատեսում եմ, նա ազատության մեջ է, արդեն շատ լավ է։ Ես համոզված եմ, որ այս գործը կարճվելու է անձնակազմի բացակայությամբ։ Ինչու եք այդպես համոզված։ Գործին ծանոթ եմ, գործի նյութերին, որքանով որ ծանոթ եմ, միայն դա ինձ ցույց տալիս եզրակացնել։ Ես ասեմ, այստեղ քրեա իրավական գնահատման խնդիր չկա էլ, սովորական պարզ պահանջի հարաբերություններ են, որոնք որ պետք է լուծվեին նորմալ սովորական կարգով, ուղղակի ուժող կողմը իմ կարծիքով իրեն պաշտպանելու համար ոչ դիմել այս քայլին։ Համոզված եմ, որ երբ որ ստապ կմտածեն իրենց առաջի հետևանքների մասին, վերցնել եւ իրենք էլ պատմեն ողջ ճշմարտությունը։